Այս իշխանությունը երկիրը սարքել է տրենաժոր, ու 7 տարի է տրենաժորի վրա ինչ որ բաներ անում, փորձեր անում, վերջը տրենաժորն է ջարդվում։ Հիմա էս է վիճակը։ Իրենք ընդունում են, որ մնում են 7 տարի մեկ դասարանում, այդ տգիտության, եթե չեմ սխալվում, նույնիսկ ասած, չէ, մենք տգետ ենք, հա, տգետ ենք եւ այլն։ Հիմա այդ մարդիկ ընդունում են, որ տգետ են, ընդունում են, որ ձախողման են։ Հիմա իմ բանը, առաջարկը հետեւյալն է։ Այդ տգիտության կարելի է բան, էս էմոջի սարքել, էմոջի։ Բանի կերպարով, Նիկոլ Փաշինյանի կերպարով։ Երբ ուզում ես տգիտություն բառը չօգտագործես, այդ էմոջին դնես, օրինակ iPhone-ներում, բանում, այդ էմոջին փայլուն կաշխատի, հատկապես երիտասարդների շրջանում։ Հիմա մի իշխանություն, որ ասում է, ես տգետ եմ, ես 7 տարի մի դասարանում եմ մնացել։ Առաջ չգիտեմ մենք հիմա ոնց է, առաջ 2-3 տարի որ մնում էին մի դասարանում, սպեցդպրոց էին տալ։ Հատուկ։ Հատուկ, հատուկ ուրիշ դպրոց, ուրիշ կարգի դպրոց էր։ Սրանք մնում են իշխանության եւ ժողովուրդը դա մինչ այսօր հանդուրժում է։